Ես չեմ համատում, որ դա այդ տարբերակների հետևում միտումներ չլինեն, ոտե բոլոր տարբերակներն են ինչ-որ հարցականներով, բաներով են, սա հերթական խաբելություն։ Մենք կոտը վերենք աշխենքի վրա։ Դայ, արա, Միայն ձեր դանչվածի 40% պրոբլեմ ունին, որովհետև 3 տարի ով էր մենք ասկորձի մեջ ենք, աս թոնուսի է, և մենք շատ մեծ պրոբլեմներ ունին, բանք լալ, ոկե, դուք տրամ գրսությունցիք, մենք ագրսությունցիք. Անգե վերջ, գսեմ որ, ավելար ստրամները առանջ տոգոսի 5 տարի լալիս եմ, բանքին ուժարեք, անգե վերջ, ամենի տրամ գտնեք որ, մենք է տրամ գտնեք որ, շենք մը գսարկենք որ, լավ մը դիկե, լավ շենք մը, վաճարում ենք, շայերը ամենուտ պաճանում ենք, ոկե, համամի Ասում եք իրանք են սուտ ասում, չի նի որ ժողովրդը 3 հոգի ձեր բանանցությանը դետկալի։ Հելու ուչում, սուտոցով չի գաստերը, մեկ մա ես չեմ ձորին ենք սուտ հոսիքորդ, համա ես 10 միլիոն դոլար տնելու վիճակ չունիմ։